Հիմնանորոգում ենք Ջրվեժից դեպի Գառնի ճանապարհահատվածը։ Ճանապարհը ընդունել ենք անմխիթար վիճակում, երևի մի 30 տարի հիմնանորոգում չի եղել։ Անցած տարվա տարեվերջից սկսել ենք աշխատանքները, մի հատվածը ասֆալտապատել ենք, առաջի շերտը 7 սանտիմետր հաստությամբ։ Հիմա կատարում ենք հողային աշխատանքներ, հեռացնում ենք ամբողջ պաստառը, նորն ենք տեղադրում, 10 սանտի հաստությամբ ավազակոպիչ, 25 սանտի հաստությամբ C5, նոր հեղեղատար համակարգեր ենք կառուցում, բեութեր ենք ավելացնելու, առուներ, մայթեր, հենապատեր։ Համ ճանապարհը լայնանում է, կողմնակների հաշվին ասֆալտը փոխվում, ավելի որակով, ավելի ստանդարտներին համապատասխանող ճանապարհ ենք ստանալու։ Տուրիստները դեպի Գառնի ավելի բարեկարգ ճանապարհով կգնան։